Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, համացանցի հետևորդներ, բարև Սուրեն. Ողջույն Դավիթ, ուր ենք ուղևորվում? Այսօր ուղևորվում ենք Կենտրոն համայնք։ Եվ ում հետ եք պայմանավորվել? Եվ մեզ սպասում է քաղաքային պլանավորող Վիկտոր Մնացականյան։ Օ, բրավո։ Իդեպ Վիկտորը երբոր թաղապետ էր, Կենտրոնի թաղապետն էր, շատ լուրջ գործունեություն էր ծավալում, ես նրան անընդհատ փողոցում տեսնում էի այս կամ այն խնդիրը լուծելուց։ Այո, բայց նա այլևս Կենտրոնի թաղապետը չէ, գնանք տեսնենք ինչ պլաններ ունի քաղաքի հետ կապված հետագա։ Գիտեք ով է այսօր Կենտրոնի թաղապետ? Ճիշտն ասած ոչ։ Այ, երբ որ Վիկտորն էր Կենտրոնի թաղապետը, բոլորը գիտեին նրան։ Բայց դու մտածում ես, որ պետք է իմանան անձից կախված է շատ բան։ Այո, եթե գործ, եթե գործը լավ է արվում, ինձ թվում է, որ ոչ ոք չպետք է։ Դե չէ, այն ժամանակ տեսնում ենք, որ գործ արվում էր, հիմա ինչ որ անհասկանալի է, չգիտեմ։ Գնանք բացահայտենք։ Visage Color Professional մազի ներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Անուշիկս արդեն գալիս է, ինչ կցանկանայիր, որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աչափի բերքից, ույնսոն թվից վերև չլինի, ու ալյուր չմորանաս։ Իսկ ինչ ալյուր, կանաբայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանիկ ալյուր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Мам, а ты папу любишь? Да. Даже если он не сильный? Ну да. Да, не сильный и не богатый тоже. Не очень-то богатый. Тогда это очень хорошо, что ты его любишь. А то у него совсем никого бы не было. Майонез Слобода. Для тех, кто хорошо женился. Visage Color Professional մազի ներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտ։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Բարև ձեզ, պարոն Մնացականյան։ Բարև ձեզ։ Բարև փոքրիկ։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ ընդունել։ Ես կարծում եմ այսօր մեզ շատ հետաքրքիր օր է սպասվում միասին։ Կանգ առաջ։ Նախև առաջ ընդհանրապես չենք սպասում ձեզ, ճիշտն ասած։ Բայց զանգեցինք, պայմանավորվեցինք։ Մենք ժամանակներ կային, որ այո, սպասելի ենք այցելում, հիմա արդեն զգուշացնում ենք։ Համեցեք։ Բարեցեք Սուրեն ջան, համեցեք։ Սուրեն ջան, զառանգինը սա, շատ է լավ աղջիկա, ճիշտն ասած։ Կարինան մեծ աղջիկ սա, մեծ դուստրը սա, Արիան փոքր դուստրը սա, և ես երիտասարդը վե համը մեր տղանա, մի քիչ եւ որ շատ տենց աղմկի, մենց ասեք, տենց կա դրա ինչ-որ իշմար ասեք, մենք իրան տատիկ-պապիկի մոտ վերև կտանք։ Չէ, ես կարծում եմ իրավունք ունի աղմկելու։ Ասենք խուլիգանություն կամ աղմուկի, հենց ցենզ անցնի ասեք։ Պարոն Մնացականյան, մեր հաղորդումը տան և ընտանիքի մասին է, որտեղից սկսենք։ Որտեղից դուք ուզում եք, իրականում ես տանը հետաքրիր է, որ ես ու Զառան դեռ կարելի ասել արդեն համարյա 15 տարի մի քիչ-քիչ միասին որ դրել ենք ու շենացրել ենք, ու ես տանը ամեն ինչի ինչ որ մեր ընտանիքի կամ թե մասնագիտական, թե մնացած հետ ինչ-որ պատմություն ունի, բնակ ես շատ դեպքում հյուրերը որ գալիս են, հիմնական հյուրերը գիտեմ, օրինակ բնակ կարող եմ այս նախշերը հետաքրքիր է, սա երբ որ մի քանի տարի առաջ գնացել էինք Ֆրանսիա, սա Օբյուսոն քաղաքի ֆրանսիական գորգերի և այդ հիմնական այդ շրջանա, որտեղ համ գոբելեներն են զարգացել, շատ հետաքրքիր պատմություն ունի, որովհետև մենք փորձում ենք նաև հայկական հետ գտնենք, երբ որ Ֆրանսիայի թագավորը Լյուդովիկ 16-րդը, ՏԿ-ներեք 15-րդը ժամանակին, երբ որ տեսել ամենամեծ ծախսերը, գորգերն են եղել, ժամանակին մարդկանց է ուղարկել, մասնագետներ, և բերել են մի քանի ընտանիքներ Պարսկաստանից, հիմնականում Իսֆահանից, և գիտեք, որ
հայերեն երել եւ ստեղծել իրենց ֆրանսական նախշը, բայց ի տարբերություն մնացածի հենց այս ծաղկավոր նախշերն են վերցրել Օբյուսոն հայտնի գորգերնեն, որ հիմա Երևանում է կան մեքենայագործ տարբեր ինչ որ արտադրությամբ, բայց սա օրիգինալ է, հետաքրքիր վերել է հետս։ Պարոնացականյան, ասացիք, որ մոտ 15 տարի բնակվում եք այս տանը, իսկ մինչև այս տանը բնակվել է, ձեր բակը որն է եղել։ Ես ինքս ծնվել եմ եւ մեծացել եմ նաեւ Երևան Դեմերչյան փողոց եւ Կոմիտաս Ռայկոմ, ասենք, ժամանակ մենք ապրում ենք Ռայկոմում, Կոմիտաս, հետո ոնց որ պապերական պապենական տներս, մորական պապս եւ հորական, հետո մենք տեղափոխվել ենք այն ժամանակ Օկտեմբերյան փողոտա էր Տիգրան մեծ, այդ Խորենացի Փակշուկայի մոտ Սիլաչի, բայց իրականում հասկացող գիտի, որ դա Սարաջով թաղամասն է, հետո իմիջիալուց սա թաղի հետ կապած, հիշեմ լավ բան կասեմ, նորություն կասեմ երևանցիներին, տեղ ենք մեծացել, հետո արդեն 90-ականների վերջ տեղափոխվել ենք ստեղ։ Մեր տունը եւ ծնողներին ես վերևն է եւ մեր տան, ասենք, մենք որվա մեծ մասը անցկացնում ենք միասին։ Դոտենց։ Շատ լավ։ Ձեր տանը շատ իրեր կան, եթե կարելի է այն իրերի մասին, որոնք որ հետաքրքիր պատմություն ունեն, որոնք որ ձեզ համար կարևոր են։ Դե սկզբուց սկսենք հենց Մարադ Մարգարյանի, մեր ժամանակների լավագույն եւ իհարկե նա ճաշակով եւ շատ այնց պոզիտիվ առավ նկարներից, չէ՞, այսօր հայտնանալի ցերաներից է։ Այստեղ, գիտեմ, այս խաչը ընկերս է Ջեկը Մեքսիկայից, մեր Ջեկներ ուղարկել, շատ նվեր է բերել, շատ հետաքրքիր, այնց ծուներով այստեղ։ Այստեղ մեր որ տունը նաև մի քիչ այնց կարելի ասել հարմարացրել ենք այս ժամանակին որպես գրքերի, բայց հետո դարավ բար, գրքերի պահարան էր, ստեղ իրիմջալուց օրինակ ես գրքերի ինչ-որ որ կան, ստեղ իրական հանկարծակի գիրք չկա, ինձ համար նաև շատ կարևոր են, որտև օրինակ նույն այդ ժամանակ, որ ասում եմ, այս Մոնիկ Լևիստրոսի նվերնակ, ինքը համարվում է աշխարհի լավագույն և նաև Կլոդ Լևիստրոսի կիններ, մարդաբան աշխարհահռչակ, որը համարվում է աշխարհում այնց նախշերի, մենք ներկայացնում ենք հայկական նախշերը, Մոնիկին ստեղ տեսնում ենք, որ արդեն Քեշիշյանի, հիմնականում ստեղ գորգի կամ ճարտարապետության կամ դիզայնի եւ պատմության գեղարվեստին վերաբերվում։ Պարոնացականյան, երեք լեզվով եք կարդում, հա, անգլերեն, ռուսերեն, հայերեն։ Այստեղ անգամից ֆրանսերեն է կա, որը կա պարսկերեն, օրինակ սա շատ հետաքրքիր գիրք է, ինչի՞, որովհետեւ սա, երբ որ մենք զբաղվում ենք, սա Պարսկաստանում հայկական գորգ, որտեվ հայերը նաև մեր գորգագործությունը, երբ որ հիմնականում թափառել հայ գորգարտադրական միավորում ստեղծումով, Սաշիգզայի, պարոն Հարությունյանի, Ալեքսանդր Ակաջանկաչի, իմ ամերիկայում աղջիկա մոտ, որ ստեղծել է, իհարկե երկար ժամանակ ղեկավարել է, հենց այս հայրենադարձները, որոնք եկել են Իսպանիայի շրջանից, ինքը ուղղակի այս այդ Արմենիա բաֆն է կոչվում, Իլիհան տենց նայք, հետաքրքիր։ Այս գիրքը ես նվեր եմ ստացել, որ գնացել է Պարսկաստան, ընդդեղի Պարսկաստանի գորգի ազգային կենտրոնից, և մասնագետներն են նվիրել այստեղ, բնականաբար ճարտարապետությունն է սա, սա իմ կյանքի հանդիպած իմիջիալուց, որ մենք խոսում ենք, ասում ենք, որն է նաև ճարտարապետության, առաջի գիրքն է, որ ես իդենտիֆիկացնում որպես հայկական և հայաստանյան ճարտարապետություն, շատ տենց հետաքրքիր առաջին աշխատանքներից, սա իհարկե Սևակիսյան հիմնական այն գրքերն են, որը նաև նվիրվել են ստեղ իհարկե Նոնա Ստեփանյանի գլուխգործից և գլուխգործներից է Իսկուստ Վարմինի, բայց սա մեր Իսրայելյան Ռաֆոյի, գիտեք, ամենասիրած, իհարկե շատ են հարցնում, որ ճարտարապետն ենք շատ սիրում, բայց Ռաֆոն երևի այդ հիմնական երեքի մեջ է, Թամանյանին չեն քաշում ստեղ, Նիկողայոս Բունյացյան, Ռաֆայել Իսրայելյան եւ այդ երրորդը մեր մոտ տարբերաբար իմ մոտ փոխվում է։ Այստեղ հետաքրքիր Հմայք Բդեյանի տղաներ նվիրել, Հմայք Բդեյանը գիտեք մեր ամենահետաքրքիր օրինակ Աբովյան փողոցի վրա, հենց կամ Արամ Խաչը Արաբովյան Սայատնովը այդ հետաքրքիր բաներն են, փոքր ճարտարապետական ֆորմաների հեղինակն է եղել Բդեյանը, որ մենք անգամ իսկ այդ այնց օպերայի Արամ Խաչատուրյանի արձանի կողքը ունենք, 60-ականների շատ ճանաչված տեղ, Քյուրքչյանների այս ֆանտաստիկ հետաքրքիր աշխատանքն է, հենց որպես զարդարվեց դեռ տարատեսակը եւ անգամի սպրինտերը, այս շատ հետաքրքիր գիրք է, սա ինձ նվիրել նաեւ հեղինակը, Ռոնալդ Ալթունը, ինքը մեր հայ ճարտարապետներից է, Ալթունյան, Կալիֆոռնիայում երևի ամենաճանաչված, բայց
ինքը հետաքրքիր է, որ ինքը համարում է աշխարհի լավագույն հաբերի, տրանսպորտային հաբերի եւ այնտեղ շատ այդ ոնց կազմակերպել գրագետ ճիշտ տրանսպորտային այդ հանգույցների կառավարումը, մետրո, օրինակ երկաթուղային կայարան, ավտոբուսները, տաքսիները, հատկապես քաղաքի կենտրոնում։ Հետաքրքիր բանի մասին խոսեցիք, պարոն Նացականյան, այսօր Երևանը կատվածահար է եղել։ Ձեր լուծումը ինչպես կարելի է հարցը լուծել։ Օրինակ Հարևան Վրաստանում տրանսպորտի համար նախատեսված առանձին գիծ են տրամադրել եւ փողոցները մեծամասամբ միակողմանի են դարձրել։ Երևանում ինչ կարելի անել։ Դուք լավ տիրապետում եք Երևանին եւ Երևանի ավելի լավ քան դուք երևի թե ոչ ոք չգիտի։ Ես ձեզ ասեմ, որ շնորհակալություն իհարկե, կան իհարկե մարդիկ, որ ինձ լավ գիտեն տարբեր ասպեկտները եւ ընդհանուր, բայց տրանսպորտային, որ հիմա խոսանք, համազվածը մեզ մեր ամբողջ երեկոն կնվիրեն դրան, բայց կարճ ասեմ, նույն ես հանդիպել եմ Վրաստանի եւ մասնագետի, ովքեր ժամանակին եւ այդ նախագիծը արել են, մեզ մոտ մի քիչ տրամաբանությունը քաղաքի այլա, որտեղ Վրաստանը գիտեք Թիֆլիզը մայրաքաղաքը, այլ տրամաբանությունը, այլ ռելեֆունի եւ այլ պատմական զարգացման փուլերն անց է եւ այդ ցեր կան հարցը լուծելի է Հայաստանում Երևանում լուծելի է անկեղծ ասեմ Երևանում չկա որևէ խնդիր որ լուծելի չի մեկը կապված է գումարի հետ մեկը կապված է ինչ որ կոտայ քաղաքացիների վստահության հետ օրինակ Երևանի վերցնենք որևէ մի մաս որը հիմա մենք կարող ենք առավարել օրինակ Կրկեսի մոտիչ է այդ լուսավորի ճարշակունյա ծագաթանկեղոց մասը։ Երևանի ամենակարևոր այդ գծիկներից մեկը Թնջուկը, տրանսպորտային այդ հիմնական տրաֆիկի ձևավորումը հենց այդտեղ, բայց մենք շուտվանից արդեն այդտեղ պետք է ունենայինք օրինակ ստորգետնյա ինչ որ անցումներ, տարբերակներ, բայց եւ ամենակարևորը այսօր շատ ուրախանում ենք միասին, չէ՞, ավտոբուսներով։ Այդ շատ լավ է իրոք ապրեն ավտոբուսներ, մեկնել, մյուսներ, բայց եթե մենք չունենանք առանձին առանձնացված գծեր, ռուսերն ասած վիզիլոնի գծեր, չգիտեմ անգլերեն տարբեր եւ այլն, բայց պետք է լինի, որովհետեւ հիմա միաստը միանգամից կորցնում է յուրաքանչյուրը։ Էլ չեմ ասում, այլ տարբեր հարցեր մի օր երկար շատ լավ, այո, մեր հարցման մեջ չեն կարող շատ երկար դրա մասին խոսել։ Հասկանալի։ Ստեղ կարամ ներկայացնեմ, հա, եթե ես պետք է ներկայացնեմ, ստեղ ես ժամանակին եւ ինչեւ վերջերս նա շատ հետաքրված է մեր հենց հայկական գեղանկարի այն մասով, որը ավելի պորտրետներով, նկարներով, սա մեր այդ բրույրի բրույրի գալստանի, սա Վիկտոր Համբարձումյանի նկարն է։ Շնորհացած համիմ սիրած ոնց որ նկարիչներից, համիմ Վիկտոր Համբարձումյանի ինքնից հետաքրի շարք ունի պորտրետների։ Այստեղ սա եւս Իսվահանից եմ վերել, սա գիտեք իրանց հիմնական Իսվահանի հիմնական այդ տեխնիկան, որոնք շատ բարակացում են հատուկ դիտերի մետաղի ոնց են աշխատում, ոնց են այդ մոլյուլը։ Պարսկաստանում ամենագեղեցիկ քաղաքն է իր կամուրջներով։ Ֆանտաստիկ իրականում Իսվահանում ինքը շատ հետազոտելու եւ հատկապես մեր հայրի մեր մշակույթը, որովհետեւ գիտեք ինչ մեծ դեր ունեցել հայրը, հատկապես 18-րդ դարի սկզբից։ Միջալից սա էլ ֆոտոյա, սա հենց մեր Իսվահանի ամենափրկիչ այդ վանք, որ ասում են։ Ֆոտոնա շատ հետաքրքիր ընդդրեց ընձերբերը, բայց երևի իմ տեսած ամենահետաքրքիր հարուստ, բայց լավ առումով եւ ճաշակով դիզայնով եւ կատարումով եկեղեցին է ինտերիերը։ Նաեւ ասեմ, որ իզ եկեղեցի կողքը կար մի հատ շատ հետաքրքիր հրապարակ, որ ժամանակին ասել են հայկական։ Այո, օրինակ շատ լավ գաղափար կներ, եթե օրինակ Երևանի քաղաքապետարանը կամ ավականին ինչ որ նման հետաքրքիր ակցիա անեին, որ մենք Երևանում ինչ որ մի բան մենք վերցնեինք պարսկական մշակույթի, հա, այնպես հրապարակ կամ հասարակական տարածք, նույնն էլ այնտեղ այդ մենք մեր փողերով, որտեղ դարերով, ի՞նչ ասեմ, հայերին հնարավորություն է տրվել այնտեղ նաև զարգանալ, այդ նույն ուրտես մեկ խալիների, միջալուց այս խալին, հենց ինձ վիրել են Յարգեսա Թավրիզում, սա Արմենիան բավ խալու մի հատված է այդ Իլյանի ծովակը։ Պարոն Նասականյան, որտեղից սկսվեց այս սերը խալիների հանդեպ? Ես թանգարան եք հիմնել, եթե չեմ սխալվում։ Հա, որ թանգարանի թանգարանը հիմա ցավոք չի գործում, բայց հուսով եմ պետության հետ կամ ընդհանուր ինչ որ մենք ժամանակին տեղ վերցրեցին Երևանի ամենա այտենց ոնց որ սրտում նակովի շենքերից շատ եւ վերանորոգեցինք, ինքը մոտ 2 ամիս աշխատեց, բավական հետաքրքիր եւ շատ մեծ հետաքրություններ, բայց հիմա մտածում ենք նաեւ ինչ որ մի պահին Գորգիազեյան կենտրոնի հետ հիմն բանան ենք ավելի ամրապնդենք, բայց այստեղ հասկանում եք, նենց հարցը առանց պետության օգնության չի լինի, որովհետև
գորգը, դա իրական մեր հարստությունն է, մեր ազգային արժեքն է եւ ամենակարևոր, մեր հայկական ինքնության ամենակարևոր բաղադրիչներից է եւ որպես կիրառական մաս մենք կարողացել ենք, ոնց ասեմ, հայերը դարերով միայն եւ միայն արտահանել են եւ ճանաչած են եղել միայն գորգով։ Հետո վերջին 102 տարին, 200 տարին որ մենք ասենք լավ ոսկերի չունենք, հայց ենք արծաթագործության դպրոց ունենք, հաղճենապակի եւ չգիտեմ եւ այլն տարբեր բաներ, բայց հիմնականը հայերը ճանաչած են գորգագործությունը եւ ընդհանրապես տեքստիլով, օրինակ այստեղ դե շատ բան մեր նկանեն են եւ այստեղ զարայտիրույթն ավելի, բայց այստեղ Զարանա շացիրում, լավա որ Զարան եւ իմ աղջիկները նաեւ սիրելին, օրինակ այստեղ Մարաշի ասեղնագործությունն է, որին տանը չեք առաջիններ, հա, շնորհակալություն նաեւ Հրազդան Թոքմաջանին, որին շատ բաներ եւ բացատրել եւ օգնեց, որ ժամանակին այնպես ցուսադրեց։ Այստեղ հայ օրինակ Արիան Գորգերը մի օր կպատմենք, բայց Գորգերը ինձ հետաքրի է, ձեր աղջիկները Գորգերից հասկանում են, ուրشادիր լսում է ձեր աղջիկը ձեզ։ Ներ աղջիկ։ Կարինան դի, բայց Կարինան համեստորեն լռում է, բայց Արիա, օրինակ դու ասա, ինքն Արիան գիտի, այս ինչ Գորգ Արիա։ Այս Գորգը վիշապա Գորգ է։ Ինտեղ կարող ես նայել։ Ահա։ Այս Գորգը։ Եվ Վիշապա Գորգ էլ ինչ գիտես, ասա։ Խալին։ Զաջրաբերթ է։ Օհո։ Եվ դրա կողքի այն սեղանի տակին է։ Դա Անի է անունը։ Գեցեսի։ Եվ խոհանոցի Գորգը դա Ղարաբաղ է անունը։ Ապրես։ Ապրես։ Զարա, Վիկտոր, համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մառանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Այստեղ 100% բնական կակաո ենք բերել, որը յուրահատուկ համ եւ բույր կտա յուրաքանչյուր թխվածքի, նաեւ կարող է լինել շատ համեղ խմբելիկ։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է, շատ համեղ է, արագ է պատրաստվում, խորհուրդ եմ տալիս օգտվել Մառանիկ ընկերությունից։ Իդեպ արդեն մեր ամենասիրած ապրանքատեսակն է, նախ որ հայկական է եւ ամենալավագույնն է։ Այո։ Կարկախոսը հիշում եք։ Այո, Մառանիկ, Հատիկ Մառանիկ, Համիգախտիկ Մառանիկ, այո։ Սիրով նվիրում են։ Գիտե։ Շնորհակալ ենք շատ։ Ամենօրյա մեր տեսականին է, մեծ հաճույքով ենք օգտագործում։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա կետչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն արտնացնում է ախորժակ։ Սլաբադա բուսաղեղներն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համ, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառ օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչս 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Արմենասականյան, խորհուրդ ենք տալիս օգտվել Սլաբադա ապրանքանիշից։ Ես մտածում եմ, որից օգտվեմ, նա որոշեցինք արդեն։ Սիրով նվիրում ենք։ Սիրով, մենք էլ սիրով ընդունում ենք։ Սիրով է կարծիքը կասենք։ Շնորհակալ ենք այս տոնական օրերին ամենաանրաժեշտ ապրանքատեսակ։ Զարանդավագեն Կնիկովազդային։ Զարա, եւ ձեզ եւ բոլոր կանանց, ովքեր ցանկանում են մազերի գույնը փոխել, խորհուրդ եմ տալիս օգտվել պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ կալորի մասին է, այստեղ նաեւ խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Վիզաժ կալոր, սիրով ներում ենք։ Շատ շնորհակալ եմ, մեծ սիրով կփորձենք։ Ես չեմ հիշում, ասացիք խոհանոցում ինչ գորգ է անունը։ Ահա։ Գիտի, գիտի։ Սա իրական Ղարաբաղի նախշը, սա մի քիչ սա իհարկե մետան ամենա այնպես երիտասարդ ինքին հենց ինքնանով երիտասարդ գորգ է, ավելի դիզայներական է կարելի ասել, որտեվ մենք հայերը շատ քիչ ենք կապույտը սենց տոտալ օգտագործում շատ, բայց շատ հետաքրքիր է, ուղղակի Զարան շատ է սիրում կապույտ գույնը, Զարայի խաթր ենք ճիշտ ասած բերել։ Շատ գեղեցիկ է հայկական գորգի կապույտը։ Խոանոցը Զարայի տիրույթն է, չնայած գիտեմ, որ դուք եք ինչ որ բան կարողանում պատրաստել։ Արիա, այո, կարողանում եմ պատրաստել։
թեյ։ Թեյ։ Թեյ, թեյ։ Հա, ի՞նչ թեյ, շաքարով։ Հա, բայց հատկապես պետք է ինքը լինի բանով, էլի պակետով։ Բայց հիմա աղջիկս Կարինաս մեծացել է, արդեն ինձ օգնում է։ Ստեղ չգիտեմ ինչ կարելի է, ստեղ նաև մեր հայկական ամենահետաքրքիր զուսեսացուց է, մեր Նիկոյի աշխատանքներից է, էլի շատ եզակի հետաքրքիր ճաշակով ամենակարևորը հայկական ինքը այտենց Միքայել Մկրտչյան, գիտեք, Երևան կամից Բաղրամյանի շրջանում գյուղում հետաքրքրի գյուղի երեխաներին սովորացնում, այս սա էլ է Միքայելի աշխատանքը, նայեք, հետաքրքրի է, ցենց ամենը փոխում ենք։ Միջալուց այս մոմակալները ինձ վերջերս ինձ ձեր բերել այս Art Bridge գրախանութից եւ բանում Իլոնա Սագեվի աշխատանքն է, շատ հետաքրքիր բաներ է երկչույ, գիտեք, Իլոնան անում, ստեղ այդ մեր նկարները անկերը ցանավիրը Սակոն, նա մեր Արտուրի Սպիրյան եւ Մազենի հետ, սա մեր դերը Ցիլա Չիտենից ենք վերես նկարը այստեղ հաճերը թե անպատ։ Սարայից հետաքրի է, երբ որ տանը կենցաղային խնդիր է ցակում, ձեր ամուսինը կարող է հարց լուծել, օրինակ մուրճով մեղ կարող է խփել պատին։ Կարող է, իհարկե կարող է, բայց շատ հաճախ նույնիսկ չեմ անհանգստացնում եւ չեմ սպասում միչեւ հասնի տուն։ Հաճախ մենք ինքներս ենք լուծում այդպիսի հարցերով, կարծում եմ կարելի է եւ չծանրաբեռնել։ Նկարի հարկե չեմ կախի ինքնուրույն, բայց մնացած այդպիսի մանրմուններ հարցերով սպրաբլեմսը։ Դառան բացի որ ես շատ կիրթա ու բացի դեպքում նա շատ խոճաղ է։ Բացի ժողովրդական լեզվով ասեմ, շատ հարցեր իրականում կարողանում է առանցից լուծել։ Հա, ստեղ մեկ էլ իմ շատ ռուսական մշակույթ արվեստից այս ժոստվի այս սկուտերները, մեր տանը շատ կան տարբեր ձևի, մոռացած ուստամ, բոլորին ինջալ, ափսոս որ Երևանում ոչ մի տեղ շատ քիչ է լինում, ամեն Մոսկվա Ռուսաստան գնալը, գիտեք որ հիմնականում բերում եմ այս իրանցից ինչ-որ հետաքրքիր բաներ, ստեղ արդեն տեսնում եք այն երկրները, որ բոլորը հավաք, իրականում ինքը ասենց այսօր ասենց սիրուն էլի, ինքնաց մշակված։ Բայց լավա տեսեք Երևանը, մեր ամենասիրած քաղաքները Երևան, Լոս Անջելես, Փարիզ, Թիֆլիս, Ամստերդամ, բայց եւ այլն։ Անցա շատ հետաքրքիր քաղաքներ։ Ճանապարհել սիրում եք Պաստորը։ Հա, ծենք շամեստություն են արել։ Ահա, սրանք շատ հետաքրքիր սիրուն նախշեր են, էլի նաեւ Պորտուսա օրինակ ենք վերը Պորտուգալիայից, որ Պորտուգալիայում անկան շենքի ֆասադներին են օգտագործում։ Իսկ մենք ունենալով աշխարհում ամենահայտնի նախշերի քաղաք, որով է նախշերի երկիր հազգում կուլտուրա, չենք կարողանում դա ցույց տալ։ Պարմնացականյան շենքի ֆասադից խոսեցիք, հիշեցի հրապարակի ֆասադը եւ նոր տարվա այդ լույսերու պատմությունը, որը որ աղմուկ անեց։ Ձեր կարծիքը ինչ լուծում կարելի է տալ։ Երեք արդյոք իսկապես բարբարոսություն է դա։ Դա անգրագիտություն էր, դա բարբարոսություն էր, դա վիրավորանք էր, բայց նաև ես ավելի, որտեվ ավելի ոնց որ անշարք կանդրադառնամ, բայց քաղաքապետը ասաց, որ այո, ներողություն, մենք սխալվել ենք։ Ընդունում ենք, համարենք, բայց հետո, որովհետև գիտեք, ժամանակին հենց նույն Զվարթնոց տաճարում եղել նման բան մի 10 տարի առաջ, դրա համար մարդ հեռացրեցին, ասենք, նկատողություն ինչ-որ որոշները ստացան։ Ինչ պետք է լինի, հասկանում եք, այստեղ հարցը մի քիչ ուրիշ է, այստեղ հարցը այսօր շատ կարևոր է, կարամ կամ դա ինչ է դաժան։ Այո, սա հարցն է, որ գուզեմ երևանցիներ իմանան, որ այդ շենքը, երկու շենք ա եղել Երևանում, որը կարելի ասել Երևանը վերածնունդը սկսել հատկապես նաև սկսել է քաղաքաշինությունից։ Դա օպերա եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնն է եւ կառավարական շենքը, երկուսն էլ գիտեք Թամանյանի նախագծած, որոնք ասենք կարելի ասել շատ համարյա շատ շուտ է մահացել 36 թվականին, շատեր ավարտել են, հետո իր աշենքին սաղ մտածում են Երևանի Թամանյան, ամբողջ Թամանյանը կառուցել դա այնպես չի։ Թամանյանը անգամ ջերի Երևանի գլխավոր ճարտարապետ եղել է, Նիկողոս Բունյացյան ուղակի ինքերը, ինքը ընդհանուր այդ գլխավոր հատակագիծն է կազմել, բայց ինքը այդ երկու շենքին առանց կտեսել, տեսել ամենակարևոր բաները։ Իսկ այդ շենքը հատկապես նա վնի համարենք օպերայի բալետի շենքը, որ գրանիտից է կառուցած, ցավոք այդ վերևի մասը ընդհանուր է սվեղը, սվաղը ուսով եմ յոր քան հարուզ երկիր կլինենք, այդ կավարտենք դա, բայց կառավարական շենք, ինքը ֆելզիտա, ֆելզիտը այդ ֆելզիտային տուֆերը, հատկապես մենք ֆելզիտ ենք ասում, ամենա թույլ եւ ամենա հողային շերտը շատ է, դժվար է իրան վերականգնել։ Իրականում, բայց ասեմ նաեւ, որ ես համաձայնել եմ, որ շատ ավելի նաեւ քեսին կամ որոշակ ավելի նաեւ եղել է նախկիներում առած, նախկինում ոչ թե նկատույնը 10 տարի առաջ, նա եղել է եւ 20 տարի առաջ, եւ 30 տարի առաջ, եւ 40 տարի առաջ, որտեղ
մեխերը շատ են, բայց այս ֆերզիտ անհնար է վերականգնել, որովհետև մենք շատ վատ օրինակ ունենք, օրինակ Հանրապետության հրապարակի այդ Մինասյանի եւ Թորեսյան Ջիմտրովիչի այդ բանը, այդ մեր օպեր հրապարակի այդ մետրոյի այդ գեղեցիկ որ փորձեցին վերականգնել։ 3 տարի է նոր են վերջացրել, մոտ 2-3 տարի է վերականգնում են, մինչև հիմա չեն կարողացել ավարտել։ Այսինքն այդ լաքաները, նախ քարը սխալ են դրել, ինչ որ լաքաներով այդ զամասկաները, հիմա ինչ ոնց եք պատկերացնում, մենք դա թույլ ենք տալու կառավարության շենքում լինի՞, չէ՞։ Մենք խնդիր չունենք, հասկանում, խնդիրը նա է, որ Երևանցի պետք է իմանա, ովա պատասխանատուն, օրինակ, այդտեղ կարելի է պատասխան, չգիտեմ, այս ինչ հիմնարկը, այն ինչ հիմնարկը, ինչ որ մեկին վերես, որ երկրից ասես որպես ինքնա, իհարկե մեկը տենդերը կրելու է, ինքը չգիտի պատմությունը, ինչ որ մի հատ բան որ սկսելու է անել։ Բայց մեր համար, երևանցիների համար, սա ոնց որ ռուսերեն ասում մամին պիստինիա, մենք պետք է հասկանանք, որ որևէ մեկը պատասխանատու է։ Պրոֆեսիոնալիզմի իսպար բացակայություն, հա։ Գնանք առաջ։ Գնացինք։ Ահա, եւ դեպի ուր են գնում, այս կողմը գրադարանուն եք։ Հա, սա մեր գրադարանն է, այս իրականում երկու բան կար, որ ես դեռ ձեռքի բերեմ, միչեվ անգամ իսկ տուն ունելալ ես մեր տունը, հա, սրանք դե հայտնի այդ ռուսերն են, ամառուսերն պիտի ասեմ, Սիմիրնի բիբլիոթեկան, սրանք բիբլիոթեկը Սիմիրնի լիտերատուրը, ինքը հետաքրքիրն է, որ ինքը ամենաերկար աշխատանք տարած, նաև կարելի ասել լուրջ ինստիտուտների կողմից, լուրջն է իհարկե Մաքսիմ Գորկին այդ ժամանակին սկսել, բայց ավարտել է 70-ականներին, այս 200 հատորյակը համարվել է սովետական նոմենկլատուրա, ասեմ, չգիտեմ, այդ ամենաերևի կարևորներից, ու որովհետև իրոք աշխատանք, իհարկե թերություններ ունի, այդտեղ ագին հեղինակներ կան, չկան, ցենզուրանց է, չգիտեմ, Սարտր չկա, Կավկա չկա, Ջոյս չկա, շատ բաներ չկա եւ այնտեղ տարբեր ժամանակաշրջանների, բայց ահագին բաներ հետաքրքիր կան ու ինքը առաջ անգամ որ որակյալ արված, համ որպես եւ տարբեր, սկսենց աֆրիկական երկրների ինչ որ հետաքրքիր, հա, ճապոնական, տարբեր։ Փաստորեն բացի մասնագիտական գրականությունից, նաեւ ուսումնասիրում է գեղարվեստական գրականություն։ Ուսումնասի ժամանակին անկեղծ ինեմ շատ առաջ ավելի շատ էին կարդում, բայց հիմա որտեղ մասնագիտական գրականությունը աշխարհնելով Երևանի, Հայաստանի, աշխարհի արդյունք ծառացած էս խնդրին պետք է հասցնես անես, որտեղ աշխարհի գնում առաջ հետազոտությունները լինում, կոնֆերանսներ, սեմինարներ, Երևանում ոչ մի բան, որ ասենք քաղաքաշինարները կամ ուրբանիստները ուսումնասիրեն եւ այլն, դա համար ստիպած այլ լեզուներով են կարդում։ Հասցնել անելու մասին խոսեցիք, հարց առաջացավ, ինչ հասցրեցիք անել որպես թաղապետ եւ ինչ չհասցրեցիք անել։ Հեծանիվների համար գծեր էիք սկսել, կարծեմ հատկացնել 100 մետր իհարկե պետքա դառնար կիլոմետրեր, որը չդառացավ, հուսով եմ մի օր կհասցնենք, որովհետեւ Երևանցին հասկանում է կարևորությունը, որովհետև այստեղ եթե մենք չհասցնենք հեծանիվները շատացնենք, գալու ավելի վատ տենդենս։ Մետա որն է, դա անհատական է տրանսպորտային միջոցները, ոնց օրինակ մոպեդն է։ Դուք տեսել եք այդ առաքման մոպեդների ձենը։ Մենք կունենանք Ինդոնեզիայի կամ Ֆիլիպիների կամ ինչ որ ավելի վատ Թեհրանի անգամից կամ աֆրիկյան երկրների օրինակը, եթե մենք հեծանիվը չզարգացնենք, պայման չստեղծենք, դա արագությունն է եւ ամենակարևոր ապահովությունն է եւ առանձնացված ինչ որ հարմարությունները, չէ՞, հատկապես միակողմանի ձեր օրինակը բերեմ Թիֆլիզի եւ այլն, մենք կունենանք խնդրեմ, մենք կունենանք ոնց որ սկուտերների դեպքում, որտե՞ղ սկուտերը, բայց թանկ է սկուտերը առողջության համար, ազգին որևէ բանով լավ չի սկուտեր, հասկանում եք, բայց սկուտերը լավ է, նոր որ դուք պատկերացնեք ինչքան զարմանալի անցած օր ազգային ժողովից մեզ հրավիրել էին, քննարկման էին գնացել մեր քաղաքական պլանավորման ինստիտուտով մասնագետներով, անկամ սկուտեր, հիմա այդ էլեկտրական սկուտերները չեն համարվում այդ բան տրանսպորտային միջոց, եթե ինչ-որ մեկ հիմա գնա մի հատ որևէ մեկին վիրա, որ անգամից մը հանա, ինքը չի դադարել որպես տրանսպորտային միջոց, որպես պատահարալնելու, այսինքն անհասկանալի շատ խնդիրներ կան, գնացինք, մի խոսքով շատ կիսատ գործեր մնացին, հա, կան, բայց հուսով եմ մի օր այդ ցավ այդ հարցերը։ Միշալյոս, դուք շատ հետարքիր մշակույթ եք ձևավորել, հիշում եմ, երբ որ դուք զբաղեցնում եք թաղապետի պաշտոնը, ձեզ անընդհատ փողոցում էի տեսնում, այս կամ այն հարց լուծելուց, քաղաքացիների հետ շփվելուց էի տեսնում եւ մարդիկ ձեզ տեսնում էին, վստահում էին, շատ հետարքիր մշակույթ էիք ձևավորել, այսօր ես չգիտեմ ովքեր են մեր թաղապետերը, դա ինչպես եկակ դրան, պաշտոնյաները սովորաբար իրենց սենյակում ընդունում են կամ ճանապարհում են քաղաքացիներին,
Գիտեք, թաղապետի հենց աշխատանք հենց դա է, որ թաղապետի աշխատանքի տարբերությունը այլերի, հատկապես մունիցիպալիտետի, որ դա պետք է լինի մեծ մասը հենց տարածքներում, այսինքն բակերում, փողոցներում, մնացած տարածքներում։ Ես չգիտեմ հիմա թաղապետերը ոնց են շատերին հետևում, ուրեմն ինձ հետաքրիր է Facebook-ի էջերը, որտեղ սրտացավ եմ Երևանի եւ նախկին գոլեգաների եւ շատերին հիմա ճանաչում հիմա թաղապետերին, բայց այդտեղ լիազորությունների հարց է, էլ եմ ասում, որ շատերը ափսոս չունեն լիազորությունները։ Եվ երկրորդ կարևորը, որ թաղապետը ինքը հենց ամենաառաջնային ֆրոնտն է, որ պետք է բնակիչը ճանաչի պետական իշխանության, որտեղ բնակիչը կարա չիման ով է գլխավոր բժիշկը, օրինակ եթե ընդանցի կամ դատախազն ով է շրջանի, բայց թաղապետին բոլորը պետք է ճանաչեն։ Բայց ես հատուկ ինչ-որ բաներ ճիշտնեցած չեմ արել, բայց ուղղակի ինքն կենտրոն է եղել եւ հենց այդ կենտրոնով, որ շատ է երևաց այս ժամանակի նկարում գցում են, որտեղ գիտեք Երևան հիմնականում այլ վարչական շրջաններից էլ է բաղկացած շատ կարևոր, բայց հենց հարց է թաղապետն ու իրենք պաշտոն թաղապետ չի կոչվում, վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմ, բայց այդ մարդկանց պետք է հնարավորություն տա, որ այդ աշխատակազմ նշանակելուց կարողանան փոխեն, վերեն նոր մասնագետներ, բայց հենց ուզում են փորձեն ինչ-որ նորություն, դառնա քաղաքական բան, բայց այդ թաղերով ուզում եմ հատ հետաքրքիր բան ասել, որ մենք հիմա Սկևրայով մի հատ հետաքրքիր մաթիմ ենք ձևավորում դիզայներների եւ գալացել Երևանի պատմության եւ մշակողների եւ հին երևանցների հետ, առաջին անգամ Հայաստանում ուզում ենք Երևանի թաղերի քարտեզը գցենք, որտեղ երևանցների մեծ մասը չգիտեն որ թաղը ոնց ինքը գիտի իր թաղը, ընդհանրապես մի թաղ են կոմ, չգիտի որն է, հասկանում եք, օրինակ անունները չտամ տարբեր, բայց մի օր շատ հետաքրքիր լուսաբանեք, եթե միջալուծ, եթե երևանցիներ կան, որ գուզեն մասնակցեն, մենք դա Facebook-ով ենք դնելու, թող մասնակցեն, ասեն, օրինակ, որտեղ է սկսում, այսինչ թաղամաս հատկապես կենտրոնում, որտեղ հին թաղեր են եղել, ամեն բակ կարա մի թաղ լինի, դու հասկանալ։ Դուք ձեր երեխաների հետ զբաղվել եք տոնածառը զարդարելով, թե ձեր հարցին կպատասխանի Զարա Մնացականյանը եւ Կարինան եւ Արիան։ Այդ ես կարամ են հետևի գորգից խոսամ, լորի գորգից, ես կարամ դակի, բայց մնացած դու կարող եք օրինակ ինձ պատասխանել հետևյալ հարցիս, բոլորին վերջերս Եվրոպայից վերադարձել եմ եւ գիտեք ինչ, տոնածառը Երևանին դրվում է ոչ գլխավոր այսպես հրապարակներում, այլ ինչ-որ շատ ավելի հարմար հատկացված վայրերում, ինչու ենք մենք մեր տոնածառը դնում հրապարակի կենտրոնում, օպերայի բակ ունենք, չգիտեմ, Կասկադ կա եւ այլն, եւ այդ տեղ կամուր ժկառուցում վտանգելով քաղաքացիների կյանքը, եւ նույնն է նրանք չեն բարձրանում այդ կամուրջի վրա, ուղիղ այսպես անցնում են, մի խոսքով բազում հարցեր են առաջանում դրա հետ կապված։ Դուք կենտրոնի թաղապետն եք, կարող եք փոխել այդ մշակույթը, թե ավելի վերաներ այդ որ թաղապետերը հիմա նման հարցով սազբաղման քաղաքապետան լիազորությունները։ Դուք լավ շատ նկատեցիք, օրինակ ինձ էլ հենց տոնածառը ամենամեծ խնդիր առաջացնում է այդ աստիճանը։ Դուք մոտավորապես պատկերացնում եք այն տատիկ պապիկները, որ երբ թորնիկներ տանում են, պետք է բարձրանան, հետո էլի իջնեն, այսինքն նախ քաղաքը կարար թույլ տար ժամանակավոր լիֆտը, լավ եթե, բայց ընդհանրապես տոնածառը պետք է ոչ թե մեջտեղը լինի, կարալ ձևական լինի, հատկապես այդ տոնածառի գողքը որևէ բան չի կատարում, ընդհանրապես գնում են, անցնում են, մոտիկից նկարվում են, հետ են գնում։ Որտեղ օրինակ եթե լիներ այդ ֆանտանները, հա, Պահազգային պատկերասրահի մասը լիներ, իրական հիմնական տոնածառը ես նե կդնեի օրինակ օպերայի բակում։ Ստեղ կարող լիներ ինչ-որ սիրուն լուսավորություն, ձևավորում, բայց ոչ թե տոնածառը, պետք է ինքիշտ ընծել անթրոպոլոգիական մեկ այդ հիմա ուսումնասիրում, շատ այդ ռիտուալ է։ Այդ ռիտուալները պետք է մենք գրագետ կարողանան կառուցենք, բայց ելի լավ էլի ուրախություն է այդ շենքի, որ մենք ասում ենք, լուսավորությունն է լավ, բայց ամեն ինչը պետք է ունենա իր գինը եւ տրամաբանությունը մի քիչ, էլի որ ստենց չանցնենք շատ չափից տոնածառից ցանկացողներ կան կոչան Զարանա, մեր տոնածառը մենակ ես կարամ ասեմ դեր մա հոկտեմբերի մոտարապես 6-ին անում ենք, հա, ապրիլի 7-ին։ Չէ, հոկտեմբերի 6-ին չէ։ Բայց նոյեմբերի վերջից կամած-կամած սկսում եմ ինչ-որ փուլերով հավաքել, քանի որ միշտ ինքս եմ անում, սկիզբը զարդարում եմ աղջիկներից հետ, հետո իրենք քնում են գիշերը, ես գեղեցկացնում եմ։ Ամենակարևորը եւ ողջունելին նաեւ որ արհեստական տոնածառը։ Ես չեմ ընդունում այդ մշակույթը, օրինակ երեք անցնում էի Բաղրամյան փողոցով եւ տեսա թե որքան Երևանիներ են կտրել։ Հա, իհարկե մի քիչ հուզիչ էր, նախորդ օրը ես էլ եմ տեսել մեծ խմբականակ արհեստականները, համ այդ տեսանկյունից իհարկե ավելի նպատակահարմար է եւ ճիշտ է, համ իրենք ավելի գեղեցիկ են զարդարված տեսքով լինում, համ մի քանի տարի ծառայում են ու կարողանում ենք միշտ տոն
պարգևել։ Պարոն Նացականյան, Երևանի կանաչապատման խնդիր ինչպես կարելի է լուծել, ամենափոշոտ քաղաքն է Երևանը համարվում։ Գիտեք, փոշու դեպքում մի քիչ շատ ավելի եւ ոնց է տրանսպորտի շատ խորքային, բայց օրինակ կարամբերը մնաց հենց նույն գազոնները։ Եվ ժամանակին, որ մենք քննարկում էինք օրինակ քաղաքապետի հետ Սարյան փողոցի այդ ռեստորաններին թույլտվությունն է տալը շատ ասնել եւ այլն, այնտեղ կոնֆլիկտ կար գազոնի եւ բիզնեսի եւ քաղաքի շահերի։ Գիտեք, գազոն ինքը լավ հետաքրիր բան է, բայց եթե չի խանգարում հետիոտնին, չի խանգարում բիզնեսին եւ նաեւ քաղաքին։ Անկամից կանաչապատման դեպքում, երբ որ կա կոնֆլիկտ քաղաքի եւ ծառերի մեջ, բնականաբար պետք է շահի քաղաքը։ Օրինակ կարող եմ ելնել նրանք Մաշտոցի Բողոտայի պլատանները։ Հասկանում եք, պլատանները չի կարելի դնել 5 մետր մոտիկությամբ, որտեվ ես որ ապրում եմ այն ժամանակ Սիլաժին, նույնը 4 մետրից ցնս պլատաներ, տարին անդադ գալի կտրում են, որտեվ այդ պլատանը գալիս էր կպտում էր պատոհաներին, քամեր լինում ջարդում էր պատոհաները, անդադ միշտ ինչ-որ խնդիրներ է քաղաքացիների համար առաջացնում։ Այս պլատանը լավ է, ոնց որ Ստեփան Զորյան այդ Սարյանի արձանի այդ բուրակի մոտ, երբ որ 25 մետր հեռու է շենքից, այ տեսեք ծառերը ոնց են բացում, նայեք նույն պլատանները խաչմերուկներում։ Ստեղ բայց ամենակարևորն է շենքերը սկսում են չերևալ, բայց եթե լուսավորության նախանգարում ինչ-որ տրանսպորտային հանգույցներին, բնականաբար ծառերը պետք է ետել, այսինքն պեչի տես ծառը ըստ ֆետիշացնել եւ այլն, որտեղ նաթատ նորերը կարելի է տնգել եւ այլն, բայց այդ նոր շենքերը չենք կարող։ Ինչալուս գազոնների մասին խոսեցիք, աշխարհում մի վայր չկա, որտեղ գրված է, որ գազոնի վրա արգելվում է քայլել, նստել եւ այլն։ Դե մենք այդ վատ օրինակները ցավոք անգամից ունենք, որ այգում չես կարողանում անես այդ գազոնները, դրա համար էլ, հա, չգիտեմ, փորձում ենք անել, ասեղ որ մենք, քանի որ մեր տունը եւ որոշ մասեր սկսած մեր ննջասենյակներից մի քիչ աշխարհնելով օրիորտները բան եւ այլն ժամանակապակում կա, ստիպած նաև կարանք հոսանք, ասենք գրքերը, որտեղ միջալուց դեզ մի հատ աշխատավայրն է, հա՞, սա ժամանակավոր է, ճիշտ ասած, ուղղակի մենք չէ նոր տարի ինձ թողում են մի քանի ամիս աշխատեմ, անգամից մեկ-մեկ գնում եմ տեղ եմ անում։ Այստեղ ինչ կա, այս կուզեմ ձեզ սա օրինակ շատ հետաքրքիր եւ բոլորին ծանոթ են Կարեն Վլադլենչ Բալյանի ղեկնած մեր ֆանտաստիկ երիակի ճարտարապետների, գիտեք, Թարխանյան, Խաչիկյան, Պողոսյանի, այստեղ Սաշուրայիչի եւ մնացածի կազմած այդ այստեղ նաեւ իհարկե մենք աճարանի նամակներն են սկսել, մի հատ շատ հետաքրքիր գիրքա, որ վերջերս ըմ նվեր ստացել, հենց Երևանի ուրս մի կանաչապատման։ Սա պարոն Վարդանյանն էր, նախկին Բուսաբանության ինստիտուտի եւ այգու տնօրենը, հիմա եւ ամբողջ անձնակազմի կողմից գրված հետաքրքիր Երևանում թե ինչ թփեր են աճում, որտեղ Երևանը դուք պատկերացնեք, օրինակ իմ ամենասիրած ծառերից մեկը Ալբիցյան, ոնց որ ասում են հայերը, Շոկովակացյան, կենտրոնում շատ լավ աճում է, բայց անգամից շրջանայինից բարձր չի աճում, որովհետեւ ընդհանրապես 50 մետրի տարբերությունով, իսկ դրանք սաղ իմանում ես ցգիրկերից, որտեղ իսկ արդեն ծախսել ես ագին փող։ Ինձ այն գիրքը հետաքրքրեց, Բիտվը զա գորդ։ Հա, սա Սադիկ Քանի, Ջանը Սադիկ Քանը շատ հետաքրքիր, ինքը Նյու Յորքի քաղաքապետարանի հենց այդ վարչության պատասխանատուն եղել դեպարտամենտի։ Ինչպես փոխել փողոցները։ Հա։ Ու իրանք ինձ ինքը Bloomberg-ի հետ, որ համարվում է երևի լավագույն օրինակներից քաղաքապետի, որպես այդ ուրբանիստ քաղաքապետերից, իրանք այդ հայտնի Times Square-ը, գիտեք, արդեն քանի տարի է փակել են։ Ու հենց այդ պայքարն է պատմում, ոնց եղա, որ ցս տաքսիստներից սկսած, բնակիչներից, բիզնեսներից, այնտեղ այն դեպքում, որ անգամից Times Square-ը ունի ոնց որ կառավարման խնդիր, այսինքն կառավարման մարմին։ Օրինակ, մեր ինչի՞ մեր ԱԳ-ներ, ուղակաձև ԱԳ-ն 6 հատված է, որը իրարից ընդհանրապես առաջի հատվածը Պապլավուկի է, 6-րդ հատված է մեր եկեղեցու կինոռեստի դիմաց, ընդհանրապես ոնց որ տարբեր քաղաքներում գտնվեն, այտենց ամեն ինչն է տարբեր, հասկանում եք, եւ ճարտարապետական լուծումներ եւ մոտեցումներ հիմա, ոչ չեմ ասում սկզբում, որտեվ այդ փողոցները արել են, իսկ որտեվ կառավարում չկա, մենք հիմա չգիտենք այս ԱԳ-ն ով է պատասխան, հա գիտենք, որ ասենք այսինչ կանաչապատմանն է կամ թաղապետանի, բայց իրական հասկանում ես ընդհանրապես թողումս երկու գյուղատնտես բանվորի վրա, այստեղ էլի հետաքրքիր գրքեր կան։ Ես դիքը ես դες այդ ասոցացրեցի, որը Բիտվը զա գորդ, որտեղ ես դες դիտարկում եմ հենց այդպեսին, որ դուք մեր քաղաքի համար կռիվ եք տալիս յուրաքանչյուր մետրի համար եւ յուրաքանչյուր անախորժության եւ գրեհիկության համար, շնորհակալություն դրա համար։ Կներեք, ընդհատեցի։ Չէ, ես հենց
ինձ ցավս առաջացել է այդ գրքերից։ Այս ամբողջը առաջացել է դրանից, որտեվ ես ուսումնասիրել եմ, հնարավորություն եմ ունեցել շնորհակալություն նույնիմ ընտանիքի, որ հնարավորություն են արել, հա։ Այստեղ ֆսիխոլոգիա գորդը դրա մասն էի ցանկանում խոսել։ Հա, գիտեք, այս այն միջալուծ այդ գրեացունի, որ ասում է գորդն, որը բացատրում է, որ օրինակ որ մենք խոսում էինք Գեղարվեստի օնակ ակադեմիա, չէ՞, կամ որ հիմա ուզում են Բրյուսելի ինստիտուտը միացնեն։ Հասկանանք մի բան, կարող է լավ բան է, բայց նախ պետք է հասարակությանը մի հատ սկսած դասախոսական կազմին, ուսանողներին, չէ՞, ինչքան հարյուրավոր, հազարավոր ուսանողներ կան եւ մնացածին կարողանանք բացատրել, բայց հասկանում եք, որ երիտասարդությունը կամ նորիզիա քննարկում են աշտարակն անեն բուհերը, հնարավոր է լավ բանա, բայց նախել եմ ասում, խորքային ուսումնասիրություններ են պետք քաղաք այդտենց բանա, որտեղ ուրբանիստ այդեն մարդը չի, որ ինչ-որ շինարար է կամ ճարտարապետ է, ինքը հիմա այս դարում ավելի շատ նաև, չգիտեմ, սոցիոլոգ է, օրինակ էս Ռիչարդ Սենետը էս գիրքը շատ հետաքրքիր օրինակներով բերում է, ու որ էս ամբողջը ասում են քաղաքային սոցիոլոգիային ա վերաբերվում, բայց աշտարակ մենակ ուսանողը չի գնա, գնան դասախոսները, իսկ արդյոք դասախոսները կուզենան գնան աշտարակում ապրեն կամ ամեն օր գնան գան, որտեղ թե կգտնեն ավելի լավ աշխատանք Երևանում, ստիպած մենք էլի կզրկվենք, երկրորդը ի վերջո ուսումը դուժելու է դրանից, բայց դեռ ես որպես նաև քաղաքային պլանավորման մասնակից ունենք մի այլ ռիսկեր եմ տեսնում, օրինակ տեսնում եմ, որ հնարավոր է որ աշտարակը մի օր գտնի Երևանի, որը ճիշտ չի, որտեղ մենք վախում ենք, որ կարող է չմացինը գտնի Երևանի, ասենք խոսում 50 տարի հետո կտրվածքով կարող է կամ ավոյան ինչ-որ բան է, հետապնդում կա, այո, կարող են կպցնել Երևանին մոտակա գյուղերը, որպեսզի գույքահարկը բարձրանա։ Դե Երևանը իրական գույքահարկի հույսին չի, Երևանը եթե գրագետ կառավարվի շատ դեպքերում շատ այլ կարելի է։ Այդ գրագետ կառավարվելու մասին ի՞նչ է կարծում, կգա մի օր, որ քաղաքը իսկապես տեր կունենա, ձերքը կխփի սեղանին, կասի վերջ, այսպես է լինելու, բարեկամ ծանոթ եւ այլն յուրայիններ, օտարներ չեն լինի, հույս ունենանք, որ այդ օրը գալու է, որոշումները կայացվելու է եւ հետեւելու են, որ իրականանա։ Հարցը հետաքրքիր է, բայց հասկանում եմ, ինչ որ նաեւ քաղաքական ենթատեքստ ունի, այո, այո, մարդկանց տոնական օրերը շատ բան չանենք, ծանրացնենք քաղաքական ընդհանուր տեղից արդեն շատ է, ու քանի սենց էս խնդիրները կան, չգիտեմ, եւ այլն, Արցախի, Լաչինի, էս ամբողջը, որը շատ չի կարա անչանդրադառնա, թե մեր ուսանք, երբ որ հաղորդումը եթեր գնա, այդ ամենը արդեն լուծված կլինի, մենք երազում ենք դրա մասին, բայց մենք պետք է հասկանանք, որ Երևան ամեն պահի կարան գնի, այսինքն ոչ թե միայն Արցախը, այլ մի միլիոնանոց Երևանը կարող է հայտնվի, օրինակ, շրջապակման մեջ, արդյոք մենք պատրաստ ենք, եթե մենք օրինակ նույն Ձյունիկը, Սառնարանը թույլ ենք տալի քանդեն քաղաքի կենտրոնի միակ 10,000 տոնանոց, հա, օրինակ արդյոք մենք պատրաստ ենք դրան եւ մնացած այլ ստրատեգիական բաներ, որտեղ քաղաքային պատերազմները շատ արվում են շատ ավելի դժվար պայմաններում, տեսնենք վերջին պատերազմները, դա Իրաքում կարան լինի, Սիրիայում եւ մեր հարևան երկրներում, ցավոք, որ կարող են մի շաբաթվա մեջ անցնել 200 կիլոմետր, բայց գան 3-4 ամիս մնան մի հատ գործարանի, մի հատ ինչ-որ քաղաքային ճակատը, բայց արդյոք մենք ունենք մասնագետներ, որ ուսումնասիրել են կամ 10-20 տարվա մեջ մենք գնացել ենք, ուստեղ հենց դրա մեջ է պետք, որ մենք պետք է նաև ուսումնասիրենք դրանք, ստեղ լավ քաղաքից շատ չխոսանք, փորձենք մշակույթը կամ տնից, քանի որ ձեր, բայց հույս չտվեցի, չտվեցիք ինձ, որ կգա, այո, մեկը, որ ձերքը կխփի եւ հարցերը, գիտեք, ամեն ինչ հետեւը միշտ մեկնական գնաց, միշտ այստեղ է, օրինակ Գրիգոր Շինարար, Գրիգոր Արտեմիչ Արությունովի հետաքրքիր բաննա գիրքը փորձը, օրինակ ես ուսումնասիրում նախկին ղեկավարների, որտեղ ասենք 20-ականներ, ես հասկանում եք ինչ են արել, անցյալ անգամ մենք երեխաներին փորձում էի բացատրել, օրինակ Միասնիկյանի արածը ինչ ա եղել, Խանջյանի արածն ինչ ա եղել, հա, որտեղ ցտակի մենք են միջավայրում ենք ապրում եւ մենք որ լիդերները շատ բան են որոշում, այո, հեսա ձեզ ցույց կտամ, ինջալից այնտեղ մի հատ գիրք կա, որ հիմա ուսումնասիրում եմ, օրինակ մենք հիմա նոյեմբերանում շատ կարճ է թե կարելի, որտեղ մեր եթերային ժամանակը սպառվում է, խնդրեմ, արմնացական ցույց տամ, ասել եմ ինջալու ցագներ, տեսնում եք Սայատնովան եւ Թումանյանը, սրանք մեր Ռուխյանի ելի եւս պարտրետների, որ քանի որ ասում եմ դիմանկարների լավագույն մեր դիմանկարիչներից են, ու իզուր չի ու ենցին գրտես որաբար մեկ-մեկ անգամ իստեղ քնում են, որ ուշ են վերջացնում երեխաներ, այս գիրքը որ կուզեի, օրինակ սրանք քնելում են, որ եւ նաեւ գիշերային, որ մի քիչ մոտ են գեղարվեստականին,
Այս գիրքը Նորայրի, սա մեր գիրովականի մեր բավական շատ հետաքրքիր գիրքերի, բայց սա Անապատը առավոտը հենց պատմում նրա մասին, թե ոնց է զարգացել նոյեմբերյանի հատկապես այդ մի քանի գյուղերի եւ Բագրատաշեն հենց այդ գյուղի հիմնադիր Բագրատ Վարդանյանի այդ մի մարդու արածը ոնց է ստեղծել, որ ոչ թե միայն Հայաստանում, այլ ամբողջ Վրաստանում եւ հարևան Ադրբեջան սովետականության ժամանակ ամենաառաջատար ուժեղ սովխոզների ղեկավար է ու ոնց է այդ ռեգիոնը զարգացրել։ Այստեղ իհարկե բնական Կարեն Սերոփիչի սա ռիմագասյոնային նվերներ գիրքը եւ օրական հյուշերը եւ ընդհանուր ուսումնասիրում ես ոնց են եղել ղեկավարները, օրինակ Կարեն Դեմիրճյանը ոնց էր անում օրեկան ռեժիմով, պատում էր, օրինակ, ինչքան մթերվեց կաթ, ինչքան, չգիտեմ, մի սեղավ, օրական ռեժիմով, չգիտեմ, որ ղեկավարներն են նման բաներով հետաքրքրվել։ Պարոնացականյան, շնորհակալություն եւ ձեզ եւ ձեր ընտանիքին հետաքրքիր հանդիպման համար, եթե ավելացնելու բան ունեք, շատ կարճ։ Եթե ունենք, չէ, շատ շնորհակալություն ձեզ։ Ընտրեցիք եւ մեր ընտանիք եկակ մեծյուր, իմ երեխաները հիմա շատ ենքան, մոտ գալի այս երկուսին այսպես նկարել։ Հա, դե իրանց ապրումները ավելի շատ էր եւ անհանգստությունը ճիշտ ասած, ես տեսնում եմ թե ինչ ուշադիր լսում են հայրիկին եւ հասկանում են ինչի մասն է խոսում հայրիկը։ Մի հատ բան ասում եմ, կարանք խնդրեմ, որ ես բոլոր երկրների երեխաներին ուզում եմ ասել շնորհակալություն, որ մեզ նայում են։ Դե լավ, եթե դենց եմ ակավիկ է, թե չէ, դե լավ, շնորհակալություն, ձեզ եմ շնորհակալ։ Հա փոքրիկ ուր է ճանապարել ենք տատիկ պապիկի մոտ։ Շատ շնորհակալություն, մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Ձեր հարցին կպատասխանի Կարինա Մնացականյանը, զբաղվելու Կարինայի տնային աշխատանքներով, կարելի ասել Արիան այս տարի որոշել է, որ պետք է նկարչության գնա, Զարան այս տարի որոշել է, որ ինձ պետք է ևս մեկ բալիկ ձեր աճարից բերած ինչ-որ աճարը լանսարքի եւ այլն, ու օգնի տամ տնային հարցերով։ Շնորհակալություն, հայկական ընտանիքներ, ցտեսում, շատ շնորհակալություն, պակա։ Не знаю. Вы кушаете вместе? Конечно. Спите вместе? У нас в институте не бывает тихого часа. Зато тихий час бывает на даче. И это повод пожениться. Майонез «Слобода». Тихий час как повод пожениться. Visage Color Professional Մազիներկեր, այլևս պետք չէ երազել գեղեցիկ և առողջ մազեր ունենալու մասին։ Պարզապես օգտագործեք Visage Color և արդյունքն ակնհայտել։ Visage Color, ընտրիր քո գույնը։ Անուշիկս արդեն գալիս է, ինչ կցանկանայիր, որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աճապի բերքից, ույնսոն թվից վերև չլինի, ու ալյուր չմորանաս։ Իսկ ինչ ալյուր, Կանադայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանիկ ալյուր։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։ Как жизнь течет из года в годы, питают нас дары природы. И силу мышц, и ясность мысли. Мы получаем жизнь от жизни. Слобода – живая еда. Давид, Айос, это как хирешь? Բավականին Վիկտորը Մնացականյան այն տեսակն է, որ իդեպ ինչ գործ վերցնում է, ինչ պաշտոն եւ դիր զբաղեցնում է, կարողանում է լուրջ առաջընթաց ունենալ։ Նկատի ունեմ ոլորտը լուրջ առաջընթաց ունենալ։ Անթակույց համակրում ես Վիկտոր Մնացականյանի գործունեությանը, սուրեն։ Ճշմարտությունը դա է, Դավիթ։ Շնորհակալություն Վիկտոր Մնացականյանին եւ նրա ընտանիքի անդամներին։ Իսկ ես հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր։ Եվ Դավիթ Վարդանյանը մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։ Ցտեսություն։